Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Իմ հյուրը Գագիկ Գինոսյանն է, ամենայն հայոց պարուսույցը։ 90 թվականներից Փարքասո մի բան փոխվել է, հայտնվել են ուրիշ հերոսների անուններ, որոնց մեր երիտասարդությունը, բնակչությունը, մեր ցեղակիցները ճանաչում են, դա, ասենք, Պետոնա Պրոշյանի սովխոզից, դա Լեոնյանա Ազգալդյան, դա, ասենք, ոչ Միշիկնա, դա Գուսաննա, ու սենց անուններ կան, որոնք արդեն երիտասարդները ճանաչում են, այս ամառ, նախորդ ամառ, ես նույնիսկ երիտասարդ եմ տեսել, Վրան Մայկայի բան էր, սիլուետ էր խփած, Գուսանի պատկերն էր, ես չգիտեմ ինքը ով էր, բան, բայց այնպես հաճույք ստացա, որ Գուսանը շատ մոռացված տղա է, ինքը Տիգրան Մեծի հիմնադիրներից մեկն էր, Տիգրան Մեծ ջոկատի, ու շատ լուրջ զինվորական չդարավ, այլ լուրջ ֆիդային էր, և զոհվեց բազմաթիվ փամփուշներ իր մեջքի վրա, ասենք, հետք էին թողը, ուզում եմ ասեմ, հերոսական էլ մահ ունեցավ, ու նման կերպար մոռանալն էլ, որ մտածում ես մեղքա, ու մեղքավորներ ինձ թվում է մենք էինք։ Ես հիմա ուզում եմ բան անենք, անդրադառնանք մի բանին, գործողության, որը որ, այ դեպ, Սարդարապատն էլ Փարքասու արդեն Բաշհապարանից ենք մի քիչ տեղյակ ենք, ասենք, Քարաքելիսայից, բայց կան էլի, ասենք, մոռացված գործողություններ, ճակատամարտեր, որոնց որ իսթումը արժե, ասենք, անդրադառնալ, և դրանցից մեկը կապված է այն տեղանքի հետ, որը ինչ որտեղ քո փոքրիկ հայրենիքն է, ու այդ ռուսական բանից է գալի բառացի թարգմանություն, քո ծննդավայրը, տենց ասենք, ախալցխան, աչքի հանկել դարի սկզբում, 20-րդ դարի սկզբում, ակտիվ բնակչության պաշտպանությունով, ակտիվ թուրքական բանակի էքսպանսիայի, դու շատ ավելի մանրամասն ուսումնասիրած այդ թեման, երևի ճիշտ կլինի ներկայացնես այդ ոնց տեղի ունեցավ, ինչքան բանակային, դա պատմական ձեռնարկ պետ չի լինի, բայց ինչքան բանակային ուժ կար ու ինչքան թուրքեր կային։ Մենք հաճախ նաև պատմության մեջ տեսնում ենք անիրավի գովված մարդկանց, որոնց անձերի ստվերում մնացել են շատ ավելի լուրջ կերպարներ, ստվերվել են։ Այս տեսանկյունից ասեմ, որ հուսով եմ Ախծխայից հետո կհասնենք նորից Բաշաբարան, Ղարաքիլիսա, Սարդարապատ, և այդ մասին էլ կխոսենք, բայց ասեմ, որ Ախծխան ի սկզբանե ինքը շատ հերոսական անցքեր ունեցել է, այդպես պատմաբանների խոսքերն եմ ասում, և մենք հանիրավի մոռացված քաղաք է, և պատմության մեջ կան էջեր, որոնք կարծում եմ պիտի հայոց պատմագրքի տիտղոսաթերթերից դառնան, այն ժամանակ, որ մենք ասում ենք 600 տարի Հայաստանը պետականություն չուներ և այլն, ասեմ, որ 13-րդ դարի վերջերից, մինչև 17-րդ դարի սկիզբը, մոտ 300 տարի Ախծխան ըստ Վարդան աշխարհագրի եղել է իշխանած երկիր և կառավարվել է հայ իշխաններով և վրացների բազմում ոտնձգությունները իջիք են դարձել, որտեղ հայերը պաշտպանվել են և թույլ չեն տվել, որ վրացները իշխան իրենց, երբ որ Վրաստանը ունեցել է պետականությունը, Հայաստանը ոչ։ Ասեմ, որ 18 թվականին ընդհանրապես զորք չի եղել։ Եղել է մի խենթ քաղաքագլուխ, որը հրամանատար չի եղել, որը ախծխացել չի եղել, եղել է Նժդեի հայրենակիցը, Նախիջևանցի ու նույն թվի ծնված Զորի Զորյան անունով ու դաշնակցության առաջարկով Թիվլիզից նշանակվել է Ախծխայի քաղաքագլուխ, Անդրկովկասյան այդ խորհրդով, ինքը նշանակվել է Ախծխայի քաղաքագլուխ, և իրականում ահռելի աշխատանքի արել, և պատկերացրեք, որ մենք անդատ խոսում ենք ձեր ասած Սարդարապատից, Բաշաբարան, Ղարաքիլիսայից, ամենամեծ մարտերը, ասենք Ղարաքիլիսան 24-ից 28-ն է եղել մայիսին, ամենաերկարատև ճակատամարտը եղել է Սարդարապատը 22-ից 29-ը, 8-ին օր, Ախծխան կրվել է 17 թվականի դեկտեմբերի 27-ից սկսվել է ինքնապաշտպանությունը, շրջափակվել է Ախծխան թուրքերի կողմից և ավարտվել է հունիսի 6-ին։ Ախծխան քաղաքը։ Քաղաք։ Ոչ միայն քաղաքը, քաղաքը առաջի հարվածը ստացել է հարվածի մեջ, մենակ քաղաքն ա եղել։ Շրջափակման մեջ եղել է քաղաքը, վերևում կաթոլիկ գյուղերի
առանձին կռիվներ եղել եւ ծղարփիլան շատ հերոսական մարտեր ունեցել։ Ախծխայի վերևում գտնվող իմ գինոսենց, այդպես Գերդաստանի այդ տոհմական գյուղը, որոնք էլի Կարինի Էրզրումի Իլիջայից են, Ծուղրուտ գյուղը, որը հայտնի է իր ավետարանով, կռվել է եւ հայտնի է իր նաեւ շատ գիտնականներով եւ կոնտրադմիրալ Սաղոյանով։ Ջուր չունեցող գյուղը, որտեղ ռոռոկման ջուր անգամ չունեն, կոնտրադմիրալ են տվել։ Այսինքն Ծուղրուտից, որտեղ նաև իմ պապի եղբայրը Գինոսյանները զոհ են տվել, հենց առաջորդը, որ առաջի կռիվը եղել թուրքերը, որ հարձակվել են եւ փորձել են Ախծխան խլել, որտեղ դա եղել է նախապայման, որպես հետո Սարդարապատը ավելի հեշտությամ ոչնչացնեն։ Եվ ընդհանուր այդ Կարսի բանի անկումից հետո, այդ Երզնկայի Կարսի անկումից հետո թուրքերը կամաց-կամաց սկսել են հարձակումները։ Եվ շատ մեծ հարցական էր, եթե Ախծխան ընկներ Սարդարապատի ճակատամարտի ելքի ինչպիսին կլիներ։ Բայց հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1-6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։